Ուզում եմ Գործք Առաքելոցից մի հատված հիշեցնել, այս Տիրոջ հանդիպումն ա Պողոսի հետ, եւ Պողոսը երբ որ սենց ջերմեռանդությամբ Սողոսը ավելի շուտ ուզում էր եկեղեցին հալածեր եւ ինչ որ բաներ էր կազմակերպում, ինչ որ բաներ էր անում, Դամասկոսի ճանապարհին Տերը այցելում ա Պողոսին եւ զրուցում ա իր հետ։ Հիմա ասում ա, եւ նա գնալիս մոտեցավ Դամասկոսին, 9-րդ գլխի 3-րդ խոսքից։ Եւ նա գնալիս մոտեցավ Դամասկոսին, եւ հանկարծակի նրա չորս կողմովը լույս փայլեց երկնքիցը։ Եւ նա գետնի վրա ընկած մի ձայն լսեց, որ ասում էր նրան. «Սավուղ, Սավուղ, ինչու ես ինձ հալածում»։ Եւ նա ասեց. «Ո՞վ ես, Տեր»։ Եւ Տերն ասեց. «Ես Հիսուսն եմ, որին դու հալածում ես, դժվար է քեզ խթանին քացի տալ»։ Եւ ինչի մասին որ ուզում եմ կիսվեմ, ինչի մասին որ ուզում եմ զրուցենք, 6-րդ խոսքն ա, եւ դողալով ու զարհուրելով ասեց. «Տեր, ի՞նչ ես կամենում, որ անեմ»։ Եղբայրներ, քույրեր, ես կարծում եմ, որ ամեն մի անկեղծ քրիստոնյայի, ամեն մի անկեղծ անձնավորության, որ լսել է Ավետարանի խոսքը եւ այդ խոսքը կպել է իր սրտին, եւ ինքը հասկացել է, որ իր կյանքի համար դա շատ թանկ ու կարեւոր բան է, իրան այս հարցը հուզում է. ի՞նչ անել, Տեր, ի՞նչ ես կամենում, որ անեմ։ Եւ այս հարցը մեզանից ամեն մեկի համար կա. ի՞նչ անեմ, Տեր, ի՞նչ ես ուզում, որ ես անեմ։ Տենաս իմ ապրած կյանքը Աստծուն հաճելի է։ Ես մտածում եմ, որ այստեղ ցանկացած քրիստոնյա, որ ինչ որ հոգևոր ճանապարհ անցե, հաստատ այս հարցը տված կլինի. Տեր, ի՞նչ անեմ։ Եւ այս հարցին պատասխանելու համար, սիրելի եղբայրներ, քույրեր, ես ուզում եմ մեկ ուրիշ հարց տանք եւ փորձենք պատասխանել հարցին։ Իսկ ի՞նչ կարող եմ անել։ Ասենք թե ես Տիրոջը հարցնում եմ, ասում եմ. Տեր, ի՞նչ անեմ։ Ու Տերն էլ ինձ հարցրի. իսկ ի՞նչ կարաս անես։ Ի՞նչ կառաջարկես։ Ու հետաքրքիր է, ես ի՞նչ կարամ անեմ։ Ասենք, Տերը ասի. գնա թշնամուդ սիրի։ Կամ մի երեսից որ խփում են, մյուսը դեմ տուր։ Կամ ոչ մի անգամ մի երդվի ու ոչ մի անգամ քո այոն կամ ոչը մի փորձի անպայման հաստատած լնես։ Մի հատ այո կամ ոչ ասեցիր, դրանով սահմանափակվի, որովհետև դրանից ավելին չարիցա։ Գնա արա։ Հիմա ո՞ր մեկը դրանցից մենք կարանք անենք, ժողովուրդ։ Ո՞ր մեկը դրանցից մենք կարող ենք ինչ որ մոտիկ անգամ ինչ որ մի բան անել։ Գնում ենք ու աշխատում ենք, սկսում ենք մեր թշնամուն սիրել։ Սեր։ Մի բան, որ մեր գլխից, հասկացողությունից վեր է, որ անգամ մեր մոտիկ հարազատը մեր հանդեպ ինչ որ չար բան անի, մենք կտեսնենք, որ մեր ներքնաշխարհում տրամադրվածություն կարա առաջանա անգամ մեր հարազատ եղբոր կամ ընտանիքի անդամի դեմ։ Էլ ուր մնաց, որ ես կարողանամ ինչ որ բան անեմ Տիրոջ համար։ Եվ այստեղ Պողոսը հարցնում է, ասում է. Տեր, ինչ անեմ։ Հիմա այն վաղ ես գիտեի, որ էս է ճիշտը, գնամ սենց հալածեմ, գցեմ բանտերը, բան։ Գիտեի, էդ է ճիշտը։ Հիմա ինչ անեմ։ Եւ Տերը ասեց. գնա սպասի։ Գնա էսինչ տեղը ու այնտեղ սպասի։ Սիրելի եղբայրներ, քույրեր, երբ որ մենք հավատքի կյանքում, երբ որ հոգևոր կյանքը մեր սկսում է ինչ որ ընթացք ստանալ, եւ ես ասեմ, այդքան կարևոր չի դու նոր ես սկսել այդ քայլերը անել, թե երկար տարիների հավատքի մեջ ես դու արդեն։ Ամբողջ հարցը սրանում է, որ երբ որ դու սկսել ես այդ քայլի, այդ կյանքի մեջ գնալ, երբ որ դու սկսել ես այդ պրոցեսով անցնել, երբ որ հոգևոր կյանքը արդեն սկսել է քո կյանքի ինչ որ մի մասը դառնալ, այդ ժամանակվանից դու Աստված քո հետ աշխատանք ա տանում, որպեսզի դու հասկանաս, որ դու Աստծո ներկայության եւ Քրիստոսի հետ հաղորդակցության եւ Քրիստոսի հայտնության կարիքը ունես քո կյանքում։ Եւ Քրիստոսի հայտնությունն ա, որ երկինքը բաց ա անում քո առաջ, որ Քրիստոսի հայտնությունն ա, որ հնարավորություն ա տալիս, որ քո աչքերը բացվեն, եւ դու տեսնում ես շնորհքը Քրիստոսի, դու տեսնում ես այն շնորհքը, որ Աստված քեզ ձրի սիրել ա եւ իր կյանքը քո համար Քրիստոսը դրել ա, որպեսզի դու իրանը լինես։ Եւ Եփեսացիս թղթում ասում ա, որ շնորհքով եք փրկված հաւատքի ձեռքով, եւ սա ոչ թե ձեզանից է եւ ոչ էլ գործերից, որ մեկը չպարծենա, այսինքն մի բան, որ դու կարանաս անես ու քո մոտ ստացվի, դու պարծենալու տեղ ունես, դու կարաս պարծենաս Աստծո մոտ, դու կարաս պարծենաս ինչ որ մեկի մոտ։ Ու երբ որ ինչ որ մեկին տենաս, որ իրա մոտ չի ստացվում, դու իրան վերևից կնայես։ Բայց գիտեք, սիրելի եղբայրներ, քույրեր, իմ կյանքի կարևոր ուսուցիչներից մեկը իմ պարտություններն են, իմ խայտառակ պարտությունները։ Երբ որ մենք պարտություն ենք կրում, երբ որ մենք փորձում ենք ու երբ որ մենք ինչ որ մի հատ բանի մեջ ենք հայտնվում, որ երբեք չէինք ուզի, որ դրա մեջ հայտնված լինեինք, ու տեսնում ենք այդ պարտությունը, մեզ թվում է, թե վայ, երանի էսի չլներ, երանի այդ օրերը իմ կյանքից ջնջվեր, երանի ես տենց, խի ես տենց վարվեցի, խի ես տենց ընթացք ապրեցի, բայց ուղղակի չենք հասկանում, որ այդ պարտությունները, որ մենք ունենում ենք, դրանք մեր ուսուցիչն են։ Այդ իմ ուսուցիչն է, որ հնարավորություն է ինձ տալիս այն երևակայական, այն իմ պատկերացումներից իմ հանդեպ, անձի նկատմամբ իմ վերաբերմունքից, որ Եդեմի պարտեզում սատանան մխրճեց Ադամի ու Եվայի մեջ եւ ամբողջ մարդկությունն էլ այդ հիվանդությունով տառապում է, որ դու լավն ես, դու ուղղակի քեզ չեն հասկանում, դու անկեղծ ես, դու սենց ես, դու նենց ես, որ դու քո մասին ինչ որ կարծիքներ ունես, մեր պարտությունները հնարավորություն են տալիս, ընդ որում այդ պարտությունները մեկ-մեկ ինչքան ավելի խայտառակ են լինում, ավելի մեծ են լինում, այնքան ավելի է մեր գլուխը կախվում ներքև, այնքան ավելի ենք հասկանում, որ այդ հարցը ինչ անեմ, ուղղակի արանքից դուրս է գալիս։ Արանքից դուրս է գալիս ու դու հասկանում ես, որ դու անելու ինչ որ բան քեզանից կախված, որ դու սենց էսա կգնաս, էսա սենց կանես, նենց կանես, դու ուղղակի ի վիճակի չես։ Դու չես կարա ոչ մի բան անես։ Այն մեղավոր կինը, որ լվանում էր Հիսուսի ոտքերը իրա արցունքներով, իրա մտքով անգամ չէր անցնում Հիսուսին ասել. «Ինչ անեմ, Հիսուս»։ Պատկերացնում եք, եկել է, հասել է Հիսուսի մոտ, ասում է. «Հիսուս ջան, ինչ անեմ։ Ինչ անեմ»։ Չէ, ինքը ողբում էր։ Ինքը ամոթալի վիճակում էր։ Ինքը խայտառակ վիճակում էր։ Ինքը անելու բան հասկանում էր, որ չունի։ Եւ անելու բան ոչ թե չունի, որ անելու բան չկա, այլ ուղղակի ինքը ի վիճակի չի անել։ Բայց ահա այն պատանին Մարկոս ավետարանի մեջ մոտենում է Հիսուսին եւ ասում է. «Ինչ անեմ, որ հավիտենական կյանքը ժառանգեմ»։ Հիսուսը ասեց. «Պատվիրանները պահում եմ, ուրիշ ինչ բան կա, մի հատ տենց ավելի թարմ բան ինձ ասա, ավելի հետաքրքիր, ավելի ուժեղ։ Մանկությունից էդի սենց իմ ապրած կյանքն է, էդի պրոբլեմ չունեմ ես այդտեղ։ Էլի բան պետք ա, որ հանկարծ մարդ ես, էլի նենց մի հատ խնդիր չառաջանա, որ ես հանկարծ պարզվի երկնքի արքայության համար արժանի չեմ»։ Հիսուսը ասում է. «Գնա ունեցվածքդ վաճառի, տուր աղքատներին»։ Ինչ անեմ հարցը ցնդեց օդ։ Պրծավ։ Վերացավ։ Այն երևակայական այդ վիճակը, հոգեվիճակը, որ ինքը ուներ, այն իրա մասին այդ լուրջ կարծիքը, այն բանը, որ ես այսքան հարստության տեր եմ ու այս հարստությունը Աստված է ինձ տվել, որովհետև ես մանկությունից օրենքը պահում եմ, որովհետև ես մանկությունից հոգևոր կյանքով եմ ապրում, որովհետև ես այս սենց լավն եմ, դրա համար էլ Աստված օրհնել է իմ ունեցվածքը, հիմա գնամ Հիսուսի մոտ, համ կտեն, համ մարդիկ կտենան, որ իմ ռեյտինգը կբարձրանա, այնտեղ իմ բանը սենց կբարձրանա, համ Հիսուսը կարող է տենա ինձ գովա, ասի դե որ մանկությունից պահել ես, էս ունեցվածքդ էլ դե որ այսքան ունես, Աստված է բնականաբար քեզ տվել, Աստված օրհնի քեզ, գնա ապրի, ինենց հավիտենական կյանքը գրպանումը տա։ Եվ իր այդ հարցը ինչ անեմ, ցնդեց, չքվեց, վերացավ, որովհետև հասկացավ, որ ինքը ի վիճակի չի էդի անելու։ Եվ անգամ այն պատկերացումը, ես միշտ մտածել եմ դրա մասին, գրված է ինքը տրտմած գնաց, եւ իմ մոտ հարց է առաջանում, խեր տրտմե։ Ունեցվածքը ընդ է, տունը ընդ է, արտերը ընդեղ, անասունները ընդեղ։ Սաղ իրանց տեղում է, ոսկին իրա տեղում, արծաթը իրա տեղում, սաղ իրա տեղում է, խեր նեղվե։ Հա դե ասես դու էլ թողիր գնացիր, ասիր չէ, չեմ կարա, թողիր գնացիր, խեր նեղվե։ Գիտեք ինչ էր նեղվե, որտեղ մի պահ պատկերացրեց Հիսուսի ասածը։ Մի պահ պատկերացրեց, սաղ տվել է աղքատներին ու ոչ մի բան չի մնացել։ Տրամադրությունը ընկած գնաց եւ երկրորդ անգամ էլ մտքով չի անցնի Հիսուսին մոտենա, ասի ինչ անեմ։ Իսկ ինչ կարաս անես։ Ինչ ես կարում անես։ Եղբայրներ, քույրեր, մեզանից ամեն մեկը ամեն օր Քրիստոսի հայտնության կարիք ունի, որովհետև Հիսուսի հայտնության մեջ է, որ ես հասկանում եմ, որ ես ինչ որ բան անելու ի վիճակի չեմ, ու երբ որ ես տեսնում եմ իմ կյանքում եղած պարտությունները, երբ որ ես տեսնում եմ, որ 1000 անգամ որոշում եմ կայացրել, որ էլ այս բանը չեմ անելու, որ էլ ձենս չի բարձրանալու տանը, որ էլ ոչ մեկի ոչ մի վատ բան չեմ անելու ու չեմ նեղանալու ոչ մեկից, վсё, պրծավ, այ մարդ դե պետք է ինձ 1000 տարի, հիմա ասեց, ասեց, կամ արեց, արեց, էլ չեմ նեղանում, չէ, վсё, պրծավ, էլ չեմ նեղանա։ Քանի տենց որոշումներ են խայտառակ ձևով տապալվել, քանի տենց որոշումներ են սենց ջարդվել, ընկել ներքև ու հասկացել ես, որ դու ուղղակի չես կարում։ Եվ ոչ միայն չես կարում լավը անես, անգամ հասկանում ես, որ չես կարում զսպես, որ վատը չանես։ Ու ամեն մի քո պարտությունը դու ինքդ էլ չես հասկանում, ոնց է Աստված դարձնում քո ուսուցիչը այդ պարտությունը։ Եվ ամեն մի այդ պարտությունը Ադամի էության, որ Աստծո պես կլինես, այդ պտուղը ուտելու այդ ցանկությունը Աստծո պես լինելու, ես լավն եմ, ամեն մի այդ պարտությունը բերում է նրան, որ ես ամեն անգամ ջարդվում եմ, ամեն անգամ կոտրվում եմ, ամեն անգամ թևերս թուլանում է այդ պայքարի համար, որ ես հեսա մի բան կանեմ։ Եվ հաճախ Աստծուց եմ նեղանում, որ ասում. «Տեր, բա խի ինձ չօգնեցիր, ինչի ես հայտնվեցի այդ վիճակի մեջ»։ Չէ, դու կարայիր, չէ, նենց անեիր, որ ես չընկնեի այդ վիճակի մեջ։ Ուղղակի չեմ էլ հասկանում, որ Աստված թույլ տվեց, որ ես գնամ, հայտնվեմ այդ վիճակի մեջ։ Կարելի է ասել, որ Աստված արեց, չքարկոծեք ինձ, որ դու հայտնվես այդ պարտության մեջ, որովհետև ինքը ինձ ու քեզ սիրում է։ Գիտեք, ինքը ուզում է իմ հետ մտերմություն անի։ Ուզում է, որ ես իր հետ կենդանի հաղորդակցության մեջ լինեմ։ Ուզում է, որ մենք իրար հետ ջերմ, մտերիմ, հարազատ հաղորդակցություն ունենանք։ Եվ դրա համար իմ քիթը ինձ խանգարում է, ինչ կապ ունի, չէ՞ քիթը։ Ներքուստ քիթս ցից է։ Հետևա։ Կոտրում է։ Կոտրում է, որպեսզի իմ հետ ըլնի շփվել, որպեսզի իմ հետ ըլնի հաղորդակցվել։ Ես պատմել եմ դրա մասին տարիներ առաջ, ես կուզեմ նորից պատմեմ, որովհետև մարդու էությունը, ժողովուրդ, ահավոր է, անկեղծ եմ ասում, ահավոր է։ Մարդը, որ իրան ճանաչի, կգժվի, կարող է գժվի, եթե Աստծո ներկայությունը չլինի, ու մարդը ինքը իրան բացվի, ճանաչի, մարդը ուղղակի կխելագարվի ինքը ով է։ Հպարտության մի հատ գագաթնակետ։ Երկու ընկերներս այն սովետների վախտով գնում են միտեղ աշխատում, փող են հավաքում, որ իրար հետ գնան ծով, Սոչի։ Այդ փողը հավաքում են, լրիվ հերիքում է, գնում են, ասում է, այս մի ընկերս շատ ուժեղ լողորդ է։ Մենք որ իրար հետ տեղ էին գնում, ինքը մտնում էր ջուրը, կարող է առավոտը մտներ, իրիկունը դուրս գար ջրից։ Ու ոչ թե ջրի մեջ կանգնած, լողում էր, ոնց որ ձուկ լիներ։ Այն մյուս ընկերը մեր, ինքը չգիտեր լողալ, բայց չէր ասում, ամաչում էր ասի, որ չգիտի լողալ։ Ոչ մի անգամ չի ասեմ ես դրա մասին։ Հիմա իրար հետ գնացել են ծով, ասում է, գնացինք, սենյակը վերցրինք, բան, դե ասում է, շունչս կտրում է, ասում եմ գնամ գցվեմ ջուրը։ Երկուսով գնում են, այս բան կա, ասենց որ բարձր տեղ, ասենց գնում են, թռնում են ծովը, ասում է, ես գնացի, սենց վազելով թռա, գցվեցի ջուրը, ինքն էլ իմ հետևից վազելով եկավ, գցվեց ջուրը։ Բայց ընդհանրապես լողալ չգիտի։ Ասում է, ես էլ լողալով գնում եմ, սենց մեկ է մի պահ հետ չդառա, տեսա մեկը սենց հելնում է, իջնում, հելնում է, իջնում։ Վախեցած եկա, ասում է, ես որ եկա իրան օգնեմ, ասում է, ոտերով ու ձեռքերով հելավ իմ վրա։ Ինձ սխմեց ներքև, հիմա ոտերով, ասում է, սենց բռնել է, չեմ կարում ազատվեմ։ Ու ասում է, վերջը շատ տառապելով մի կերպ դուրս եկա, նորից մտցրեց, ասում է, մի ահավոր պայքար է գնում։ Ասում է, մեկ էլ տեսա, մեկը լողում է, ձեռով բան արեցի, արի, երկուսով մի կերպ թևերը ոլորեցինք, բան, մի կերպ սենց քաշ տվինք ափ, բայց ասում է, այն որ ես պահի տակ հա զգում էի, որ հեսա կխեղդվեմ, էլ ուժերս չի երիքում հասնեմ ափ։ Ասում է, եկանք սենց այդ ավազի վրա սենց պառկած ենք ընկած, մեկ էլ ասում է, շունչս կտրվում է, մեկ էլ ասում է, գլուխը բարձրացրեց, սենց արեց։ Իմ համար լողանում էի, էդ խի եկար խանգարեցիր։ Եղբայրներ, քույրեր, մարդու հպարտությունը սահման չունի։ Չունի։ Եվ պետք ա լինում, գիտեք, որ Աստված մեզ կոտրի։ Պետք ա լինում, որ Աստված մեզ մտցնի նենց տեղեր, որտեղ մենք կարող ա խայտառակ լինենք, անգամ ուրիշների աչքերին։ Ու մենք ասում ենք, խի Տեր, խի թողեցիր, կարայիր չէ պահեիր, կարայիր չէ չթողեիր, ես այդ վիճակի մեջ հայտ չհայտնվեի, կարա է, բայց չէ որ սիրում ա քեզ, չէ որ ուզում ա քո հետ շփվի։ Իսկ այդ հոգեվիճակով, որ խի խանգարեցիր, այդ հոգեվիճակով չի լինի շփումը, կոտրած սիրտ, կոտրած ու փշրված սիրտը դու չես անարգում, ով Աստված։ Եվ Աստված մեզ անցկացնում է այդ ճանապարհով, սիրելի եղբայրներ, քույրեր, եւ սովորացնում է մեր կյանքում, որ մեր հայացքը մեզանից կտրված իրան նայենք, որ Հիսուսը իմ համար դառնա ամենը ամենում, որ Հիսուսը դառնա իմ կյանքի ամենաթանկը, ամենասիրելին, որ ինքը ինձ համար դառնա իմ կյանքի ամենակարևորը։ Գիտեք, որովհետև ես էլ իրա համար եմ ամենակարևորը։ Որովհետև այդ արիւնը, որ եկավ ու թափեց ինքը ինձ համար, այդ արիւնը, որ ինքը եկավ ու թափեց, ու այդ տառապանքը անմարդկային, որ ինքը կրեց անգամ մինչև խաչելությունը, եւ խաչելության ընթացքում տանջամահ լինելով մահացավ, դա իր վերաբերմունքն էր իմ հանդեպ։ Եւ ես իրա համար լինելով ամենաթանկը, եւ դու իրա համար լինելով ամենաթանկը, ինքը ուզում է բացվի իմ ու քո համար, որ ինքն էլ մեր համար լինի ամենաթանկը, որ մեկ լինենք իրար հետ, սիրելի եղբայրներ, քույրեր։ Ու հոգևոր կյանքը դա մի կողմից պահանջատիրոջ մյուս կողմից պահանջները կատարողի հարաբերություններ չի։ Հեսա պահանջները գրել եմ, Մատթեոս ավետարանում կա, գնացեք, կպահեք, կպահեք։ Չեք պահի, ձեր մուրը ձեր գլուխ։ Ով կպահի, են էլ կփրկվի։ Ոչ։ Մատթեոս ավետարանի լեռան քարոզը գրել է, որպեսզի ես ու դու տեսնենք մեր խեղճ վիճակը։ Որ մի բան ընդ փորձել եմ, արել եմ, ես մի տեղն եմ փորձե արել, որ առավոտը 3-ին հելա քնից ինձ ստիպելով բուձիլնիկը դրեցի, հելա սկսեցի աղոթք անել, որ տես ես եք, տեսեք, ես ինչ հոգևոր մարդ եմ։ Ես մի ժամանակ օրը 3-ից 4 ժամ աղոթք էի անում, եղբայրներ, քույրեր, ու երկար ընթացք տևեց էդի իմ կյանքում, ու սենց բան էի անում, որ ես ինչ հոգևոր մարդ եմ ես։ Հետո պարտություն, պարտության ետևից, պարտություն, պարտության ետևից, սենց խեղճացա, խեղճացա, փոքրացա, դառա մի գունդ։ Եվ դրա համար Աստված իմ ու քո աչքերը ուզում է ուղղի դեպի Քրիստոս։ Եվ դրա համար Սուրբ Գրքից երկու հատ օրինակ բերեմ եւ կավարտեմ։ Մատթեոս ավետարանում գրված է Հովհաննես Մկրտչի մասին, 3-րդ գլխում, եւ շատ հետաքրքիր բան է գրված, սիրելի եղբայրներ, քույրեր, այնտեղ տալիս է, որ Հովհաննես Մկրտչի հեղինակությունը այն որ սենց հասել էր իր գագաթնակետին Իսրայելի մեջ, ժողովրդի մեջ։ Հələ տեսեք ինչ է գրած իր մասին, երբ որ ինքը մկրտում էր, 3-րդ գլխի 5-րդ խոսքը։ Այն ժամանակ դուրս էին գնում նրա մոտ Երուսաղեմը եւ բոլոր Հրեաստանը եւ Հորդանանի բոլոր կողմերը եւ մկրտվում էին Հորդանանի մեջ նրանից իրանց մեղքերը խոստովանվելով։ Պատկերացնում եք, բոլոր Հրեաստանը գալիս է իր մոտ մկրտվելու, պատկերացնում եք ինչ հերթ է։ Ու այդ հերթի մեջ անգամ գիտեք ովքեր են։ 7-րդ խոսքում ասում է. «Եւ երբ որ նա տեսավ, որ փարիսեցիներից եւ սադուկեցիներից շատերը գալիս էին իր մոտ մկրտվելու»։ Այդ հերթի մեջ անգամ փարիսեցիներն ու սադուկեցիներն էին իր մոտ գալիս էին մկրտվելու։ Պատկերացնում եք հեղինակությունը ամբողջ Իսրայելի մեջ Հովհաննեսի ինչ մեծ էր։ Եւ մեկ էլ իր մոտ գալիս է մկրտվելու Հիսուսը։ Ճիշտ է, Հովհաննեսը ընդդիմանում է, չի ուզում թողի, եւ Հիսուսը իրան ասում է, որ պետք է կատարվի, եւ Հիսուսը մտնում է եւ մկրտվում է, եւ ասում է, մկրտվելուց հետո Հիսուսը շուտով դուրս եկավ ջրիցը, եւ ահա երկինքը բացվեցավ նրա համար, եւ նա տեսավ Աստծո հոգին, որ վայր էր իջնում աղավնիի պես եւ գալիս նրա վրա, եւ ահա երկնքիցը ձայն եկավ, որ ասում էր. «Դա է իմ սիրելի որդին, որին ես հավանեցի»։ Հիսուսն է սիրելի որդին։ Այդ ամբողջ մարդկությունը, ուշադրությունը, հայացքը Հովհաննեսի վրա էր, երկնքից Աստված ամբողջ այդ ժողովրդի հայացքը կտրեց Հովհաննեսից եւ ուղղեց Հիսուսի վրա։ Աստծո գործը քո կյանքում նա է, որ քո կյանքում բոլոր քո հայացքը ուր էլ ընկնի, բոլորից կտրի եւ դնի Հիսուսի վրա։ Եվ անգամ քո կյանքում, քո ընտանիքի անդամների մեջ կապ չունի ով, կարող է ինչ-որ մեկը լինի, որ մեծ հեղինակություն լինի քո համար, անգամ Աստված թույլ կտա, որ դու լուրջ պրոբլեմ ունենաս իրա հետ, որ քո հայացքը իրանից կտրես եւ Հիսուսին նայես։ Եւ էլի Մատթեոս ավետարանում 17-րդ գլխում տալիս է, որ այլակերպության լեռան վրա Մովսեսը եւ երրորդ խոսքում ասում է. «Եւ ահա երևեցան նրանց Մովսեսը եւ Եղիան, որ նրա հետ խոսում էին»։ Մովսես, Եղիա, Իսրայելի մեջ հեղինակություններ, որոնց իսկականից ամբողջ, եթե մեկը հրեա է, իրանց մասին գիտի, թեկուզ անցնի ինչ քանի տարի ուզում անցնի, քանի 100 տարի ուզում անցնի, իրանց մասին գիտի, ու հիմա այդ երկուսը աշակերտների դեմը կանգնած են Հիսուսի հետ, եւ ինչ է առաջարկում Պետրոսը. Տեր, լավ է, որ մենք, 4-րդ խոսքում, լավ է, որ մենք այստեղ լինենք, եթե կամենաս, այստեղ երեք տաղավար շինենք։ Ինչի երեք։ Որովհետև այդտեղ կար երեք հեղինակություն։ Երեք կարևոր հեղինակություն։ Բայց այդտեղ չկար երեք կարևոր հեղինակություն։ Այդտեղ կար մեկ հեղինակություն։ Եւ նա տակավին խոսելուց, ահա մի լուսավոր ամպ հովանի եղավ նրանց վրա, եւ ահա մի ձայն եղավ այն ամպիցը, որ ասեց. «Դա է իմ սիրելի որդին, որին ես հավանել եմ, դրան լսեցեք»։ Ու միանգամից են երկուսը վերանում են։ Աստված քո կյանքում աշխատանք է տանում, որպեսզի Հիսուսը լինի քո կյանքի ամենը ամենում, որպեսզի Հիսուսը լինի քո կյանքի ամենաթանկն ու կարևորը, որովհետև իրականությունը էդի է, ժողովուրդ ջան։ Եվ Եբրայեցիս 12-ի 2-ը ես ավարտեմ այս խոսքերով։ Մտիկ տանք մեր հավատքի զորագլխին եւ կատարողին Հիսուսին։ Նայենք Հիսուսին, ժողովուրդ։ Նայենք իրան, որովհետև ինքն ա, որ քո կյանքում քո մեղքերը վերցրել է իրա վրա։ Ինքն ա, որ քո ցավերը վերցրել է իրա վրա, ինքն ա, որ տառապել ա քո համար, որ դու այսօր Աստծո զավակ կոչվես, որ դու երկինք գնաս հավիտյան այնտեղ ապրելու։ Դրա համար եկեք մեր հայացքը մեզանից, ախր նայելու բան չենք է, որ մեզ նայենք, ժողովուրդ։ Մեկ-մեկ աղոթքի մեջ ասում եմ. «Տեր, ես քեզ չեմ հասկանում։ Ոնց կարելի է ինձ սիրել։ Ոնց է հնարավոր ընդհանրապես ինձ սիրել»։ Եղբայրներ, քույրեր, մեր հայացքը մեզանից կտրենք եւ Հիսուսին նայենք, մեր հավատքի զորագլխին եւ կատարողին։ Ամեն։ Աղոթենք։